Ողջունում ենք ձեզ, սիրելի հայրենակիցներ։ Այսօր մենք հիմա ուզում ենք խոսել մեր անելիքների մասին ապագայի և թե այս օրերի ընթացքում ինչ արեցինք։ Ուզում եմ նախ շնորհակալություն հայտնել այն բոլոր մարդկանց, ովքեր մեր կոչով 3 անհնազանդության ակցիաներ իրականացրեցին Երևանի տարբեր փողոցներում, որի արդյունքում Երևանի երթևեկությունը ուղղակի կարելի ասել կանգնել էր, և ոստիկանությունը մեր ունեցած տեղեկություններով մոտ 100 քաղաքացիներ բերման ենթարկեց, և ճիշտ է 3 ժամ հետո թողեցին, նաև դրան եմ ուզում առադառնալ ոստիկանությանը, որ մի անգամ էլ նաև ինձ բաժին տանելուց հետո գրել էի Facebook-ում, որ ոստիկանության բաժնում գրեթե բոլոր աշխատակիցները համամիտ են մեր առած ակցիաների հետ և մեր պահանջների հետ, և այդ մարդիկ ուղղակի այս գժի ձեռը կրակն են ընկնել, սակայն պետք է իրենց կեցվածքը ցույց տան այս իշխանություններին, և պետք է հստակ արձանագրեն, որ Նիկոլ Փաշինյանի պես դավաճանը անհայրենիք մարդը չի կարող իրենց գերագույն գլխավոր հրամանատարը լինել։ Այսօր մենք մեր նախապատրաստական աշխատանքներով ենք զբաղված և պատրաստում ենք վաղվա հանրահավաքին, որը տեղի կունենա Ազատության հրապարակում ժամը 3-ին։ Շատ կարևոր է բոլորիս մասնակցությունը, կրկին անգամ կոչ ենք անում, որ մասնակցել և դրանով դրսևորել, որ դուք դեմ եք այս իշխանություններին և դեմ եք Նիկոլ Փաշինյանին։ Հետագան մեր անելիքները։ Մենք մի հատ հասկանանք ինչ իրավիճակը հիմա։ Փաստացի Հայաստանի Հանրապետության իշխանությունները չեն տիրապետում իրավիճակին, նրանք ամբողջովին կորցրել են իշխանությունը, Հայաստանում չկա իշխանություններ, դա ցույց է տալիս հարյուրավոր, հազարավոր, տասնյակ հազարավոր քաղաքացիների անհնազանդությունը, ցույց է տալիս այն իրավիճակը, ինչ որ առկա է Հայաստանի սահմաններում, մեր մոտ առանձին անհատներ կամ գյուղապետեր, համայնքապետեր, իրենք են զբաղված Հայաստանի սահմանների ճշգրտմամբ, երբ որ ադրբեջանական կողմից իշխանական կառույցներն են դրանով զբաղվում։ Փաստացի մեր մոտ չկա իշխանություն, չկա մարմին պետական, որը կզբաղվի դրանով։ Դրա փոխարեն զբաղված են կամ անհատ մարդիկ, դեմքեր, կամ համայնքապետեր ու գյուղապետեր։ Այս իրավիճակը անթույլատրելի է, երբ որ պայմանագիրը հստակեցումներ չի մտցրել, թե կոնկրետ ինչ սահմաններով լինելու այս ճշգրտումները, նման դեպքում թողնված է անհատների վրա, թե ինչ է լինելու, պետությունը որևէ մասնակցություն չի ցուցաբերում։ Այս խոսումը, որ մենք շատ լուրջ վտանգի մեջ ենք, մեր սահմանային համայնքները շատ լուրջ վտանգների մեջ են, քաղաքացիների անվտանգությունը ապահովված չի, ու օր առաջ պետք է իշխանություն, որը կարողանա կամք դրսևորել և զբաղվել այդ խնդիրներով։ Մենք ունենք իշխանություն, որը այլևս չի վայելում ժողովրդի մեծամասնության հավատը և չի կարող լուծել մեր պետականության առայս ծառացած խնդիրները։ Այսինքն այս իշխանությանը օր առաջ ուղղակի պետք է փոխարինել, շատ շտապ։ Ինչպես գիտեք, ընդդիմությունը և ձևավորվել է մեծ կոնսենսուս, և տեղ կա թեկնածու արդեն առաջադրված, որը վաղը հանրահավաքի ժամանակ կխոսի արդեն ապագայի ու անելիքների մասին, թե ոնց է պատկերացնում այս ճգնաժամից դուրս գալը։ Թեկնածուն Վազգեն Մանուկյանն ինչպես հայտարարվել է, ունի ճգնաժամային կառավարման փորձ, ունի լուրջ անցյալ և վայելում է լայն շրջանակների հավատը և վստահությունը։ Եվ շատ կարևոր մի բան, որ Վազգեն Մանուկյանը լինելու է ժամանակավոր կառավարության վարչապետ, և առաջիկայում ժամանակավոր կառավարությունից հետո քաղաքականությունից դուրս է գալու և չի հավակնում լինել ապագայում վարչապետ, իսկ ընդգրկին ժողովուրդն է
գնալու եւ ընտրի թե ով է ղեկավարելու մեր երկիրը եւ մենք էլ ուզում ենք ասենք որ մենք հետ չենք կանգնելու մենք մեր պայքարը շարունակելու ենք սա մեր համար զուտ քաղաքական պայքար չի սա մեր համար արժանապատվության հարց է կպել են մեր արժանապատվությունը մենք այդ ձևով ենք դաստիարակվել մեր հայրենիքի եւ մեր երկրի հարցն է Մենք բոլորով պետք է իշնենք փողոց եւ բոլորով պետք է դրսեւորենք մի կեցված, որ լինելու է մի կարմիր գիծ, որից այսուհետ չեն անցնելու, էլ թույլ չենք տալու, որ մի կարմիր գիծ է լինելու, որ անկախ նրանից թե ինչ իշխանություն կլինի Հայաստանում, այդ կարմիր գծից են կողմ, մենք թույլ չենք տալու որ անցնեն։ Դա է կարևոր, որ այսօր մենք արձանագրենք։ Եվ դրա համար է պետք, որ այսօր մենք դուրս գանք փողոց եւ այս արատավոր երևույթները մերժենք եւ մի կարմիր գիծ գցենք, որ անկախ ամեն ինչից, թե ինչ կուսակցություն եւ ինչ գաղափարախոսության տեր մարդիկ կլինեն մեր երկրի ղեկին, նրանք այդ կարմիր գիծը ուղակի չեն անցնելու, հիշելով թե ինչ տեղի ունեցավ Նիկոլ Փաշնյանի եւ իր անհայրենիք թիմի հետ։ Մենք վճռական ենք, մենք մեր ոտքը ամուր խփելու ենք գետնին եւ մեր գաղափարախոսության հիմքով մեր են մեծերով դաստիարակված, որոնք կերտել են հայրենիք, որոնք հող են ազատագրել եւ փոխանցել են մեզ, մենք փորձելու ենք մեր սերունդներին նույն ձևի փոխանցել արժանապատիվ Հայաստան, որը Նիկոլ Փաշնյանը վստահաբար չի կարող փոխանցել եւ Նիկոլ Փաշնյանի թիմը չի կարող փոխանցել։ Այսօր ես եւ իմ ընկերներս ամոթ ենք ապրում, որ ունենք երկրի ղեկավար, որ ուղղակի ծնկի էլ եկել թշնամու առաջ։ Մենք պետք է բացառենք ապագայում այդպիսի ղեկավարներ։ Մեր պետական շահից է բխում օր առաջ անցնցում եղանակով իշխանության փոխանցումը ավելի կարող ուժերին։ Եվ քանի որ Նիկոլ Փաշինյանը չի կարողանում գնահատել իրավիճակը, չի կարողանում այդ որոշմանը գնալ, դրանում ստիպված ենք բոլորս դուրս գալ փողոց, բարձրացնել մեր ձայնը, ցույց տալ, որ մենք համաձայն չենք այս իշխանության դավաճանական ու անկարող վիճակի հետ, համաձայն չենք ստեղծված իրավիճակի հետ եւ պիտի պայքարենք ավելի բարեկեցիկ, ավելի ուժեղ, ավելի հզոր արժանապատիվ իշխանություն ու երկիր կառուցելու համար։ Մենք կանգնած ենք մի փաստի առաջ, որ ամեն օր մեր հայրենիքի մի հատվածը կորում է, վտանգվում է, ունենք իշխանություն, որը չի զբաղվում գերիների վերադարձման, տարածքների ճշգրտման ու մնացած հարցերով, որոնք մեր հանրապետության քաղաքացիների ու պետականության համար առաջնային խնդիրներ են։ Մենք պետք է ունենանք մարդ, ով իր վրա պիտի վերցնի այդ պատասխանատվությունը։ Այս իշխանությունը չի վերցնում։ Դրա համար է որ ժողովուրդը գնում է Ռուսաստանի դեսպանատնից ա պահանջում գերիներին, ժողովուրդը գնում է, չգիտեմ, Ռուսաստանի նախագահից, այս անարժանապատիվ վիճակից օր առաջ պետք է դուրս գալ։ Հայաստանում պիտի լինի ղեկավար, պիտի լինի իշխանություն, որը իր վրա պիտի վերցնի ու ժողովուրդը իրենից պիտի պահանջի այս հարցերի լուծումը, այլ ոչ թե այլ երկրի նախագահներից կամ դեսպաններից կամ չգիտեմ այլ պաշտոնատար անձանցից։ Հայաստանում չկա իշխանություն եւ օր առաջ պետք է Հայաստանում հաստատել իշխանություն, կրկնում եմ, որը իր վրա պիտի վերցնի պարտականությունները ու ժողովուրդը իրենից պիտի պահանջի այս հարցերի լուծումը։ Սիրելի քաղաքացիներ, ոչ ենք անում ձեզ հետևել մեր էջին, հետևել մեզ, մեր գործողություններին։ Եթե դուք ունեք առաջարկներ, կարող եք գրել մեզ Facebook-յան էջին։ Եթե կան մարդիկ, որ կնախաձեռնեն ակցիաներ այս օրակարգով, մենք պատրաստ ենք գանք եւ միանալ ձեզ։ Հետևեք այն բոլոր մարդկանց եւ անհատների եւ կազմակերպություններին, ովքեր նախաձեռնում են ակցիաներ եւ բողոքի ցույցեր։ Բոլորով պետք է մենք դրսեւորենք, որ դեմ ենք այս իշխանություններին եւ պատրաստ ենք լսել բոլորի առաջարկները, պատրաստ ենք այս օրակարգով քննարկումներ անցկացնել, թե դալիճային, թե փողոցում, ցանկացած պայքարի ձև այս իշխանություններին հեռացնելու համար մենք պատրաստ ենք եւ պատրաստ ենք համագործակցության։ Այսօր այսքանով սահմանափակենք մեր լայվը, հետևեք մեզ, մեր պայքարը մենք շարունակելու ենք։